Ընտրությունների ազատ եւ արդար անցկացնելու նպատակով ստեղծված միասնական շտաբն առաջին հայտարարություն է տարածել նախ ընտրական պայքարի եւ գործընթացի շուրջ։ Մատնանշելով մի շարք խախտումներ, շտաբը ուշադրություն է հրավիրել երկու փաստի վրա։ 7-րդ ընտրատարածքում կոպտորեն խոչընդոտվել է հայազգային կոնգրեսի կողմից առաջադրված падգամավորության տեխնացուի նախ ընտրական քարոշցությունը, ինչի արդյունքում բռնություն է գրանցվել։ Շտաբը մտահոգիչ է համարել նաեւ թիվ 21 ընտրատարածքում մեծամասնական ընտրակարգով падգամավորի տեխնացուի նկատմամբ տեղի ունեցած միջադեպը։ Վերնշված եւ նմանատիպ այլ արձանագրություն գրվող դեպքերը վկայում են քարոզարշավի ընթացքում ընտրական իրավունքի իրացման խոչընդոտման մասին։ Մենք խստորեն դատապարտում ենք նման գործելավոճը եւ պետական համապատասխան մարմիններից պահանջում ենք արագ արձագանքել եւ տալ համապատասխան գնահատական, պատասխանատվության ենթարկելով բռնություն կիրառած անձանց եւ նրանց հովանավորներին, ապահովելով նախ ընտրական քարոզարշավի օրինական ընթացքը, ասված է միասնական շտաբի հայտարարության մեջ։